Nayak inch asum brigadi hramanatara gndapet asuma vor e dirkin motetsel e dirki abaka yentakvela patasxanatutsyan vor zes thulyatvem motenak dirkin asumam lesi yeritasat ko pahpanutsyan tak gtnvogh mer ambogh gyughere tarastner unenes khntirnere petakan deroshe 5 ora ch'rvats a du ches tesel jurkhi ch'uni zinvora ինք ասում եմ մենք մեքենա ունենք մենք որոշում ենք կայացը մեզ ասել են sense որ մենք sense անենք մի խոսքով բոշկեքը գլորես բոլորի վրա ուրեմն համ գյուղապետին որ ես ասում եմ ձեզ գյուղապետը այս գյուղապետը արաբուսի պետքան ներկայացի ազգային հերոսի կոչման գյուղապետի վրա հարցակվեց որ ինչ է սա տղեկին հրավիրը բերը այստեղ պաշտպանական բնագիտս փորը ես տեղակ չեմ խրամատը սխալա փորված ասի լսի տղա ջան խրամատը սխալա փորված նա գյուղապետ մարդն է նա զինվորական չի դու ես բրիգադի հրամանատարը գա այդ ու ժամանակին փորեր ու ճիշտ փորեր գոնե մի հատ շնորհակալություն հայտնեք որ մարդը իր սեփական միջոցների հաշվին տրակտորա բերը մենք մեր կյանքը վտանգելով թողնելով տունտեղ այսօր եկել ենք այս գյուղն ենք պաշտպանում եկե հարցակվել եք համայնքապետի վրա շատ լարված իրավիճակ ստացվեց մի խոսքով վերջում պայմանավորվածություն ձեռք բերեցինք որ նայեք արդեն 4 անգամ համայնքը ներկայացրել է ցուցակներ որ մարդկանց ցուցակագրեն վարձատրեն մարդիկ կամ պոստեր փակեն հետ պատերազմյան ամբողջ շրջանում արդեն 4 անգամ ցուցակա ներկայացրել ցուցակներ չի հաստատվում մարդը չի հրամանագրվում որ գա այս պոստերը պահի ասեց ես խոսք եմ տալի դա կանեմ Խոստացա որան գնալուց արդեն մեր մարտական դիրքը լքելու ժամանակ արդեն մեր մարտական դիրքը լքելու ժամանակ որոշեց որ ասես գյուղապետին տանում եմ տուն ճանապարհին ինչ պատժվեց հետո մեր մարտական դիրքից մինչև գյուղապետի տուն հասնելու ժամանակ գյուղապետը այդ խոսակցության ընթացքում հայհոյեց այ ու ճիշտ տեղը հայհոյեց կոչի հրամանատարին Կոտբուսի հրամանատարին հայոյեց իր ներկայությամբ ինքը ձեն չհանեց գնալուց արդեն գնալուց որ բոլոր պայմանավորվածությունները արդեն ձեռք բերեցին որ համագործակցում են մեր ստորաբաժանման հետ այս գյուղի պաշտպանության հետ կապված ու հարակից դիրքերի հետ կապված ճանապարհին գյուղապետին հայոյում է իր տաբելային զենքը պահում է գյուղապետի վրա գյուղապետը իրան գցել է մեքենայից դուրս է եկել ամբողջ արաբոս գյուղը հելել է ոտքի Ամբողջ հարավոս գյուղը հիմա հելել է ոտքի, որ իրենց գյուղապետին փորձել են առավանգել ու զենք են կիրառել։ Հիմա որպեսզի իրենց այդ կեղտը մաքրեն, հիմա սվոտկայ են տվել, պաշտոնապես սվոտկայ են տվել, որ արաբոս գյուղում անհայտ զինված անձինք են եկել, եսին ինչ են անում։ Ուրեմն հերթական անգամ հայտարարում եմ ամսի 14-ից Հայաստանի Հանրապետության բոլոր ուժային կառույցները տեղյակեն որ մանախը իր մարտական ընկերներով, հրամանատարներով, խմբով նստած է արաբուս գյուղի պաշտպանությանը։ Մենք եկել ենք ստեղ արաբուս գյուղի համայնքապետի, գյուղապետի, ուրեմն անձնական խնդրանքով, հորդորով, հրավերով, որովհետև գյուղը անպաշտպան է։ Օրինական դիմում են գրել, գրավոր դիմումը արկա է։ Խնդրել ենք մեզ տրամադրել զենք եւ զինամթերք, մենք օրինական հիմունքներով պաշտպանում ենք այս գյուղը։ Հիմա սվոտկա են տվել անհայտ անձիկ, անհայտ անձիկ զինված, անհայտ անձիկ, որ անհայտ անձիկ եք զինված, ի՞նչ եք գալի ձերբակալում։ Հիմա նորից պաշտոնապես ասում եմ, երեք հայտարարեցի, որ գյուղի հովիվին առավանգել էին, տանում էին, մեր հետախուզական խումբնա սպառնացել ենք, որ մարդ կվարենք, մեր գյուղացուն հետ կբերենք, տվել աչքի տակը քանդել են։ Ֆելիքս Ավակյան, պարոնայք ուժային կարուսի ներկայացուցիչներ, Ֆելիքս Ավակյան, երեկվանից ձեզ ասում եմ, ընդհանրապես տվեք, քրեական գործ կարուցեք։ Մեր քաղաքացուն, մեր գյուղացուն փորձել են առավանգել։ Այսի երկրորդ անգամ են փորձում, ինքը մնացածը կասի։ Երեկ մեր հետախուզական դիտարկող խումբը միամիտ հայտնաբերել է, որ քաշ են տալի մեր հովիվին։ Սպառնացել են, որ մարդ կսկսենք մեր քաղաքացուն հետ կբերենք, իրավունք չունենք։ Մեր հողի մեջից իրա տարածքում 70 արածածում եկեք քաշ տալով տանելուց են եղել։ Տավի աշկուն կթափել են սաղ։ Հենց իմացան մարդ սկսենք տվին մեր հովին մեր քաղաքացուն հետ տվեցին ու այսօր եկել եք խոսում եք անհայտ զինված եթե անհայտ զինված անձիկ եք քիչ է ձերբակալում քիչ է գալի դենակ էս անհայտ անձիկ ով է նստամսի 14-ից նստած այս ձև եք ուզում ես ասել եմ չէ ուզում են ես գյուղը տան ես չեմ հլնելու ես գյուղից
Ես ձեզ սպասում եմ ամենայն լրջությամբ։ Իմ ստորաբաժանումների ներեք կոչեմ արա, արդեն ահազանգներ կան, հիմա մարդիկ ճանապարհին են, նստելու են այս գյուղում, այս գյուղը, տեղ գյուղը, խնձորեսկը, կորնիձորը, սաղ պահելու ենք, չենք տալու։ Հիմա էլ պրավակացիա էքսարկում անհայտ զինված խումբ ասել նստած, քանի օր ասել նստած։ 14-ից ստենք նոր էքս ոտկա տալի, ինչ ձեր եսովա կերած քաքը մաքեք, չեք կարանալ, ուրեմն պատասխանեք տալու խիփով որոշեցիք եսոս տեղի գյուղապետին առավանգել ու զենքեք քաշել վրան։ Պատասխան եք տալու, այ հիմա հրապարակային ասում եմ, գալու եք պատասխան տակ, կորպուսի հրամանատարներն էլ ամեն ինչից տեղյակ, տեղի իշխանություններն էլ են տեղյակ, քաղաքական, լսի, Փաշինյան Նիկոլ, լսի, սուկա, երեկվա լայֆս ծանր ես տարել, գյուղապետից եք ջանքեր է հանում, որ գյուղապետը զորքը բերել եմ ստեղ, ես կարա եմ էդ տղեկին ուղարկել, բայց ես եմ եկել ստեղ, որտև ստեղ շատ զգայուն, շատ նուրբ փխրուն աստեղ իրավիճակը, ամեն մի կրակոց անգամ ստե կար ամբողջ իրավիճակ փոխի, մենք պետք է ճիշտ գնահատենք իրավիճակը, ես գյուղում մարդիկ են ապրում, երեխեք են ապրում, պրավակացիա են սարքում, որ մի հատ կրակոց լինում ես գյուղերը ավիրեն, թույլ չենք տալու, մենք պահելու ենք, այս գյուղը դառնալու են բաստիոնից է խոսում այդ կլենտ պաշտպանյալը, այսի դառնալու է Սյունիքի բաստիոնը, եթե պետք է անցնենք ռևանշի ստեից ենք սկսելու, թող հիմա այսպես բաց հայտել ասնում, թող թուրքը իմանա, նեղվել եք, որ հովիվին հետ բերեցինք, շատ եք ծանր տարեք, կարող է փող էիք արել հովիվի համար նեղվակ, որ հետ բերեցինք, չկարցան տանեն, գործ արուցեք, քաղաքացու տարավանգումը հակառակորդի զինվորը, իրա տարածքում անասուններած ասնեն, քիչ է նեղվելից, որ հասկանում է, չի կարա տանի, արդեն կխպենք, տվին աչքի տակը թափին, արեք նայեք, քիչ է դատաբժշկական փորձաքննություններ նշանակում, արեք մի բան, արա իրավական գործընթաց սկսեք, մենք քաղաքացուն արավանգում են, տենց արխային եք ընգե, ու ուզում եք ես իմ ստորաբաժանումները հանեմ, ստեից ավել եմ ուժեղ ասնելու, ես ստեից դուրս չեմ գալու, եթե քեզ պաշտպանյալի գիտություն, սենց բոսական քայլեր ես անում, բրիգադի հրամանատար, բոսական բաներ եք անում, որ գործեր հարուցեք, մատով չեմ կպնելու, սա գյուղը ոտի այլ է, ես խնդրեցի գյուղացիներին, ես անձամ խնդրեցի որպես հրամանատար, խնդրել եմ, որ հանգստանան կրքերը չթեժանա, գյուղացիները այնքան են սիրում են իրենց գյուղապետին, հելում են ճամփեքը փագեին, մերում մանուկ, չհասկացայի վիժվաստեն, ինչից եք նեղվել, որ պաշտպանական բնագից ենք սարքում, օրը գիշեր չենք քնում, խրամատներ ենք սարքում, որ ես գյուղը պաշտպանվի, դրանից եք նեղվել, անկանխատեսելի, այո, ես ձեր համար միշտ լինել եմ անկանխատեսելի, ես ձեր շունչն եմ, ես ձեր արտաշունչն եմ, դուք չեք շնչելու առանց ինձ, չեք արտաշնչելու առանց ինձ, այդ եք ուզում, դեր հիմա վայելեք այդին, սենց, բայց սենց հասկացա ազգադավության աստիճան է կա, դավաճանության աստիճան, դուք դասական օրինակ չեք, դուք բացարիք բոզի տղեկի հավաքածու եք, առավոտմանից սա գիշեր չեն քնեք, ակ 10 րոպե քնենք գրգի կորպուսը վրեքներս, զինվորականը զինվորականի պես իրան բացատրեցինք, որ գնացեք ստեղից, կամ համագործակցում եք, պահում ենք ես գյուղերը, կամ մեր հետ գործ չունեք, սա նեղվել են, ինչ ենք նեղվել, չեղած բան ենք ասում, հենց հիմա դրոշը ճղված է, 2 ժամա, 3 ժամա, որ փոքր Հայաստանը ամեն մեկը բարեկամներ եք ունենակ, հենա թող նկարեն ուղարկեն նայեք հրը, մեր պետական դրոշը ճղված 5 օր էտի չեք փոխում, երեխեքը ջուջուն են, քամակներդ մռմռացելա, որ ասում եմ, բա միջև այդ քամակներդ մռմռանները հալու տեղ զանգեցի ներքին կարգով, ասի բերեք ես հարցեր լուծեք, արա, այսօր եկել եք, բան կոնֆլիկտ եք հրահրում, իմանալով, որ կսատ կասնեն, ես թքեմ բերաններիդ մեջ, արա, ես սանիտեքսի աշխատող չեմ ձեր պես, զիբիլներով զբաղվեմ, թքեմ բերաններիդ մեջ, հերու մնացեք ես տարածներից, քիչ եք տվել, Էլի պայմանավորվածություն չեմ տալու, չեմ ըլնելու ստեից, կտենակ չեմ ըլնելու ես գյուղից, ինչ ուզում եք սարքեք, ծեծելու եմ, այ հիմա թազա եկաք ծեծելու եմ, բաց այդ էլ ասում եմ, սես պրավա գյուղապետին է գողնում իմ մոտի ստանում, արա ինձի պատատվում պաչում հաջող եք անում, ասում եք հեսա բանը կբերենք զորքը կտենենք ես կանենք, գյուղապետին ճանապարհին քֆուր եք տալի զենք եք քաշում, որ սուս մնա, ձեզ թվում է սուս կմնանք, նորից եմ կոչ անում, զենքի կոչ եմ անում, հենա արդեն ահագին էսօր արձական քեղը, գալիս են կամավորականները, կամավորական շարժումների հրամանատարներին, ով կարա հնարավորություն ունի, փող չկա, փող չունենք, արեք նստեք ես գյուղերը պահենք, Սյունեցին ուժեղ ժողովուրդ է, մեղք է ժողովուրդը, պետք է պահենք Սյունեցում, մենք մեր հայնն է, մեր Սյունեցին է, այսօր այս վիճակը, լի, այսքան գյուղը սենց անպաշտպան թողել են քիչ, գոնե կար մի հատ շնորհակալություն հայտնեն
Եկեք գյուղապետին են գողնում տանում, զենք են քաշում վրեն, այդ ու ցուցումնա, լսի Փաշինյան Նիկոլ, ոս, եթե դու չես տվես հրահանգը ներքին կարգով, լսի այդ քո բոզական կարուսների միջոցով, հենց հիմա, այդ, ինչ է բոզի անունը, բրիգադի հրամանատարին, հենց հիմա հեռացրա, հենց հիմա հեռացրա բրիգադի հրամանատարին, քննություն սկսի, ինչ ա եղել. Եթե դու չես ասել, որ գան սենց պրավակացա սարքեն, իմանալով իմ բրնկուն տեսակը, իմ խայսյաթը, են որ լարված ենք, եթե դրա վրա դու չես խաղացե, իրականում դու տեղյակ չես, օբյեկտիվ քննություն նշանակել դու, ու այդ բրիգադի սարքյուղը ոտի վրա է հենց հիմա, ես եմ կանասես ճամփեն չփակեն, ես խնդրել եմ, որպես հրամանատար չանեն այդ քայլը, բե քննություն նշանակի, Եթե դու կապ չունես, պետք է ինքը չաշխատի ստեղ, ինքը չի կար աշխատի, ես գյուղ էլ իրան չի ընդունում, ինքը մտավ ես գյուղ, ես դուք չեք պատկերացնում, ես ինչ տեսակ սյունեցիներ են, ես սրանք սյունեցիներ են, սյունիքում են, ես սյունեցիները, տեսար սյունեցիները ոնց որիտ կարի խալի մազին հական, տեսար առավոտվանից գրգել ես վրեքները, սարա, սա գիշեր չեն քնելը, սա գիշեր ես ձորակներն ենք պահել, 10 րոպե չկացան քնեն բտիր վրեքներս, մենք անքունել ենք պահել, չեմ հնելու ես գյուղից, Նիկոլ, լսի, ես ես գյուղից չեմ հնելու, հիշ ինչ եմ քեզ ասում, ես գյուղը դառնալով կամավորական բաստոն, փակել եմ սաղ ես գյուղերը, գժվստում եք, չեք կարա, մենք արդեն գիժ ենք, մենք վրեժ ունենք լուծելու, լուծել ենք, ինչ պայմանավորվել ես, դու տար տուր, կարաս տուր, մենք համաձայն չենք քո որոշումները քաղաքական, ես ինչ ես անում, արա, ամոթ չեք անում, արա, ամոթ չեք անում, արա, ես ինչ, ես ինչ թաղայինի խոդեր եք անում, արա, երկա բրիգադի հրամանատանի ղրգում եք գցում եք ջեբներես, դες բրիգադի հրամանատարը կանչի պատասխանատվության այդ բոզին, որ զորքը ջուր չունի, կլուկնի կեր տալի, կլուկնի կտար կողի որդ, ջուր դու զինվորին, շորտ դու զինվորին, ղախպի տղեք, ասում են հակառակորդը դեմ, դու բոզի տղեք, հակառակորդի հետ համաձայնեցված եք անում, հակառակորդը իմ լայֆից պետք է իմանա ինչա կատարվում բանակում, նայա ձեզի փողը տվե, ցուցումը տվե, ցուցիչը տվե, ոնց բանակին վերաբերվեք, դուք եք խոսում հակառակորդից, բանը հակառակորդը կիմանա լայֆով չանեք, այ խախպի տղեք, հակառակորդը ձեր հետ մի ավտոյի մեջ գալի, նայմա ճիշտ եք անում, խնդիրը թե չէ, հաշվի համարները տալիս է ձեզ, բերանս չբացեք գանդոններ, Փաշինյան Նիկոլ, այս սախշաների թե տես տալի, այս հացակումների ֆու ես տալի, նայք ես ինչ եմ ասում, ֆու ես տալի, ֆասի հրաման ես տվել, նայք ես ինչ եմ ասում, հերու պայի, հերու խաղ ինձանից, ես եկել եմ պետական սահմանն եմ պաշտպանում, ես հայոց ազգաբնակչությանն եմ պաշտպանում, կատարում եմ մարտական խնդիր, մենակ չասեք մարտական խնդիր, դա չկա մարտական խնդիր, էսի պետք է տա, կգա ասում որ մարտական խնդիր եք տվել զինված ուժերի անունից, կգա ասես դա ողին էլ հետդ կբերես, ըլը կտենա մեծ երեխուս հետ ի՞նչ խնդիր ա դեր, այդ խնդրի կատարանան ի՞նչ պայմանա ստեղծե, մեր երեխեքը դուխավորվել են որ մենք ստեղ ենք, սաղի կյանքին իրանք գիտեն, իրանց հոպարները, իրանց աղբները, իրանց կողքն են, ցանկացած դիրք այս հատվածում, այս ամբողջ պաշտպանական բնակեցում գիտի, մեր ստորաբաժանումը նստած է, մենք իրացով, մենք ամեն վայրկյան, մենք մեր տրանսպորտային միջոցով ստեղ ենք, բոլորը գիտեն այս երեխեքը, ցանկացած պայի մենք բոլորի կողքը կանանաց ենք, իրանք գիտեն հոպարները ստեղ են, իրանք չեն նեղում, ոգևորվել են, ծառայություն ուժեղացել են, բայց մեր երեխեք են, արա, այ բլյատներ չեք ամաչում, հենց հիմա արեք տեսեք ինչ ակա, փոխեք ես մարտավարությունը, փոխեք, չեք հանձնելու, արա չենք տալու, հասկանում եք ձեզ ոնց բացատրեմ, փորձեք մեզ խփել, փորձեք, կարանալ մեզ խփեք, հալալները տրեք,